մեր ասֆալտի փոսալցնողները առավոտյան որ զարթնում են, իրանք ինտերնետին հասանելիություն ունեն թե չունեն, երևի ունեն, չէ, 21-րդ դարա, երբ որ գրում են եղանակ ու տեսնում են, որ օրինակ 8 օր անձրև ա գալու, ասենք այն հիմնական առաջնային փողոցներից մեկը լավ քանդում են ու գնում են տուն, որ 10 օր հետո նոր գան այդ ասֆալտը լցնելու, ես այս տրամաբանությունը չեմ կարող հասկանամ, էլի, ինչ են ստանում, որ այդ օրը քանդեցին ու հիմա 10 օր Բաղրամյան փողոցով պետք է բան անեն, մարդիկ փոսերով գնան, ինչա քանդել են իրանք, լավ, այդ էլեմենտար քթի ծակա, էլի, էլեմենտար քթի ծակա, էլ մյա թիշացրեք ինձ, ինչ եղավ, եմ որ ասեցի, որ պետք է բան անեն, մի անգամից լցնեն, 12-24 ժամ չեն մասնակցել բանի տենդերներին։ Պարոն քաղաքապետ, կոնկրետ Բաղրամյանի արդեն ասֆալտապատման աշխատանքների հետ կապված, այսինքն նույն կապալառուն իրականացրել է քելման աշխատանքները 4-5 մմ ուրեմն չափով, և հաջորդ օրը պետք է արդեն ասֆալտապատման աշխատանքները իրականացներ։ Ես երեկ եմ ավելի մանրամասն իմացել, թե ինչու այդ ծավալի աշխատանքները չիրականացվեց, քաղաքացիներից մեկը, որի կոնկրետ անձը և ով լինել արդեն պարզված է, խոչընդոտել է այդ կազմակերպությանը առավոտյան ասֆալտապատման աշխատանքների իրականացման ավարտը, որպեսի ուրեմն համաձայն չեղել, որ առավոտյան ժամերին իր պատուհանի տակ այդ աշխատանքն իրականացնել, մեծ կռիվ է սարքե, և դրա պատճառով հենց Բաղրամյան պողոտայի վերջնական այդ ծավալի ինչը որ մնացել էր, չի իրականացվել, այստեղ նույնպես գալիս է մեր քաղաքացիների որոշակի անհանդուրժականությունը, և սեփական եսը գերադասել է, իսկ Բաղրամյան պողոտան այն փողոցն է, որը ցերեկային ժամերին ուղղակի կաթված առ կլինի ասֆալտապատման աշխատանքները իրականացնելու հետևանքով, դա է խնդիրը, որ այդ խնդիրը ի հայտ է եկել Բաղրամյան պողոտայում, բայց միևնույնը այսքան օրերի ընթացքում այդ պատուհանը, երբ եղանակային պայմանները թույլ տվեցին ամբողջականացնել և իրականացնել ասֆալտապատման աշխատանքները, Բաղրամյան պողոտայի վրա իրականացվել են։ Այգեձորի մասին առհասարակ չխոսամ, էլի, պարոն Ազատյան, մի է խոսացեք դու, պետք չի խոսալ, պետք չի, իսկ հիմա վերջը են, որ ինչ եղավ, չմասնակցեց ոչ մեկ, են երբ որ ասացին կար ժամանակում պետք է ասֆալտը լցնեն։ Մենք նոր մրցույթ չունենք հայտարարը։ Չէ, նախորդ մրցույթ ունեցել ենք, մրցույթ, որտեղ ասել ենք 24 ժամվա ընթացքում պետք է։ Դա նախորդ տարի է տեղի ունեցել, որ տեղի ունեցել է, թե չի։ Ոչ, տեղի չի ունեցել։ Չեն մասնակցել։ Չեն մասնակցել։ Շատ լավ, մի րոպե, ես հիմա մի րոպե ես ասեմ, էլի, չեն մասնակցել, ոչ մեկ չմասնակցեց։ Շատ լավ, այսինքն սա նշանակում է, որ որոշակի ներդրումներ պետք է արվեր, կամ այլ տեսակի ընկերություն, եկեք այնպես անենք, գտնենք ձևը, հասկանանք ով ինչպես կարող է համալրվել, գործողները կլնեն, թե նորերը կլնեն, մենք պետք է խրախուսենք, որ այդ ասֆալտապատման աշխատանքները նույն օրը արվեն, քանդվեցին նույն օրը արվեն, հիմա ճիշտ է, տեսել եմ, որ 12 ժամում է արվում, պետք է հնարավորինս մեկ է այն բանի, էլի այդ կռազից լապատկով ասֆալտ լցնելու տրամաբանությամբ արվում, մեր համար ընդունելի չի, թող մի քիչ ավելի թանկ լինի, բայց որակը լինի այն, ինչ որ մենք պահանջում ենք, հիմա ինչ տեխնիկա ասես կա աշխարում, էլի, գնի մասին չենք խոսում, գնի մասին չենք խոսում։